Ես ներկա էի տարեկան, ուրեմն ՄԱՊ-ի շրջանակներում, այդ ռուսերեն ապահովումը, այսինքն միջպարլամենտական վեհաժողով կա ուղղափառ երկրների, որին զուգահեռ կա ֆոնդ, որը որ ուղղակի աջակցում է այս կառույցի ուրեմն գործունեությանը. Ես 24-րդ ուրեմն այդ տարեկան, այս տարվա համար 24-րդ ուրեմն միջազգային կոնֆերանսներ, որին ես մասնակցում էի արդեն նոր ստատուսով, այ պարլամենտականների միջազգային ասոցիացիայի ուրեմն ֆորմատով ներկայացնում էի այդ կառույցը, եւ հրավերքը հասցեագրված էր ուղղակի ինձ անձի, որտեւ նոր ներկայացվեց այդ կառույցը. 6 տարի աշխատել եմ ուրեմն ՄԱՊ-ում եւ եղել նախագահության անդամ եւ մշակույթի անձնաժողովի նախագահ։ Ասա որ այդ կառույցին մասնակցում են 27 երկրներ աշխարհի, որտեղ կան կամ ուղղափառ ուրեմն գերակշռող հասարակություն ունեն պետությունների ներսում եւ նույնիսկ այն մուսուլմանական երկրները, որտեղ որ կան ուղղափառ համայնքներ։ Շատ հետաքրքիր էր, որովհետեւ ինքը պաստորեն վերաբերում էր ուրեմն հավասարություն եւ արդարություն, եւ ինչպես ուրեմն կայունության սկզբունքներ աշխարհում, եւ քրիստոնեական ուրեմն քրիստոնյաների տեսանկյունից նման մի ուրեմն գիտաժողով էր, եւ մենք իհարկե մեր ելույթն էինք պատրաստել, որտեղ որ շեշտադրումները ուրեմն դրել էինք այսօրվա նոր մարդու ստեղծման վրա, այսինքն նոր մտածելակերպի, որովհետեւ փաստորեն ստացվում էր, ինչ է ստացվում, որ մերձավոր արևելքը, մենք ասենք, որ վերածվել է մի մեծ ֆաբրիկայի, որտեղ արտադրում են փախստականներ, եւ ընդամենը սա անում են մի քանի ուրեմն պետություններ, որոնք որ ոչ մի բանի կարիք չունեն դե ֆակտո, այսինքն եթե մարդկությունը իր մինիմում պահանջների խնդիրները լուծվել է աշխարհում այսօր, եւ այդ ծրագրերը, որոնք վերաբերում են ուրեմն մթերային ծրագրերը եւ կենցաղային բոլոր ծրագրերը մարդկության համար լուծված է աշխարհում, ապա մնում է մի բան, մի եզրակացություն անել, որ ուղղակի կապիտալը կուտակվելով մի քանի երկրների մոտ ուղղակի ստեղծում են սիտուացիաներ, որոնք որ բերում են մարդկությանը, կանգնացնում են նման իրավիճակների առջև, ինչպիսին այսօր կա մերձավոր արևելքում եւ մեր տարածաշրջանում, որը հենց անձամբ վերաբերում են մեզ, այսինքն այս տարածաշրջանում, որտեղ որ մենք ապրում ենք, բնականաբար բոլորս գիտենք Սիրիայի խնդիրը, գիտենք քրդական խնդիրը, գիտենք նաեւ մեծ խաղացողների հետարշությունները այս տարածաշրջանում, ուրեմն պայմանավորվածություններ ձեռք բերեցինք, որպեսզի աշնանը մեծ ուրեմն ժողով անցկացնենք Երևանում, այսինքն տեղը դեռ Սոչի կամ Երևան, մենք դեռ դա վերջնականապես որոշված չի, բայց համենայն դեպս կա երկու վայր ընտրված, որտեղ պետք է հրավիրվեն բոլոր երկրներից պատգամավորները եւ այս հարցերի շուրջ նորից խոսենք, քանի որ հաշվի առնելով այն փաստը, որ մենք ունենք բավականին փորձ աշխատանքի նաեւ այդ երկրի պարլամենտականների հետ, հատկապես հայ ազգի մեր ուրեմն ներկայացուցիչների, որոնք որ գտնում են հենց այս երկրներում, այսինքն մերձավոր արևելքի եւ Փոքրասիայում ապրող ուրեմն պարլամենտներում, որոնք որ ծավալում են հսկայածավալ ուրեմն գործունեություն հայանպաստ, նաեւ դա եղավ ուրեմն պատճառը, որպեսզի նման որոշում կայացվի։ Մոսկվայում հանդիպեցինք, քանի որ Նորուզն էր, գիտեք, որ մուսուլմանական աշխարհի նոր տարին, այսպես ասենք, դա
ամսի 25-ին էր կիրակի օրը եւ ներկա գտնվեցինք Վեդենխայում, Վեդենխայը նախքին գիտենք բոլոր ազգերի ուրեմն տնտեսական նվաճումների ցուցահանդես, իսկ սպորտվեի թարգմանեի տնտեսական նվաճումների ցուցահանդեսներ, որտեղ մեծ պավիլյոններ կան եւ հնարավորություններ տալիս, որպեսզի բոլոր մուսուլմանական երկրների եւ մշակույթը եւ տնտեսական նվաճումները այդտեղ ուրեմն ցուցադրեն եւ միասին նշել ուրեմն Նորուզը։ Ну, հետարքիրեր ամեն ինչ, հիմա ես խոսում դրա մասին, մենք ուղղակի մենք այսպես եւ ասենք մեր բարեկամ երկրներին շնորհավորելու եւ նոր տարվա կապակցությամբ, նորուզի կապակցությամբ եւ բնականաբար այդ ամեն ինչի մեջ կար մեծ քաղաքականություն նաեւ, ասել որ քրդերը առանձնացել էին եւ նրանք իրենց նորուզը տոնում էին մեկ այլ սրահում Մոսկվայի, մենք հետո ժամը 3-ին կողմ արդեն գնացինք այդ միջոցառմանը, հիմա Վեդենխան ավարտենք, նոր կգանք կհասնենք քրդերին։ Ուրեմն հանդիպեցինք, հատկապես շատ հետաքրքիր էր հանդիպումը Թալիշների հետ, որոնք որ բանից պարզվեց բավականին բարեկամական, ուրեմն այսպես ասեմ տրամադրվածություն ունեին մեր նկատմամբ, Հայաստանի նկատմամբ, հայազգի նկատմամբ շատ ջերմ խոսակցություն տեղի ունեցավ եւ ինչի՞ չէ հրավերք, ես հրավիրեցի Հայաստան ամբողջ այդ ներկայացական կազմով, ասեմ որ Թալիշները մենք էլ չասենք ովքեր են, միայն մի բան կարող եմ ասել, որ միայն Ադրբեջանում կա մոտավորապես 1 միլիոն ազգությամբ Թալիշ ազգաբնակություն, որոնք որ շատ կարևոր դերակատարություն ունեն նաև Ադրբեջանում, ճիշտ է, ես չեմ խոսում նրա մասին, թե ինչքանով են ինտեգրված ընդհանրապես պետական կառավարման գործընթացի մեջ, բայց մի բան գիտենք, որ հիմնականում սահմանամերձ բոլոր ուրեմն զորքերում հենց ծառայում են հատկապես Թալիշ, ուրեմն ազգությամբ Թալիշ ազգաբնակության երեխաները, եւ բավականին ջերմ մենք մտերմիկ խոսակցություն ունեցանք եւ պայմանավորվածություններ ձեռք բերեցինք, որպեսզի հետագայում ժողովրդական դիվանագիտության շրջանակներում մենք կարողանանք շփվել եւ փոխադարձ ասած հարաբերություններ ստեղծել։ Եվ երեկոյան քրդերի հետ հանդիպմանը դա ավելի մի քիչ, քանի որ թեմային մոտ եմ կանգնած, էլի բարձր մակարդակով մեզ ընդունեցին, հարգանքի արժանացանք, դալիճում հնչեցին բավականին լուրջ կոչեր, նաև այսօրվա իրավիճակը Աֆրինում, եւ մենք գիտենք, որ թուրքական զորքերը հասել են մինչև Սինջար, հիմա ես մի քիչ ավելի ուշ կխոսեմ նաև դրա քաղաքական հետևանքների մասին, ուրեմն ուղղակի հայտարարեցին, որ մի հավատացեք լրատվամիջոցներին, որտեղ դրանք եթերներում հնչում են ուղղակի միակողմանի տեսակետներ, որ իբր քրդական ստորաբաժանումները նահանջում են կամ ինչ-որ հանձնում են, ասին չկա նման բան, ուղղակի ռազմավարությունն է փոխվում, միգուցե բաց այդ արճակատումից անցնեն պարտիզանական ասեն գործողությունների, եւ ասացին, որ պատրաստ են դիմակայելու թուրքական կանոնավոր բանակին, հայտարարեցին ուղղակի եւ կանգնելու են մինչև վերջ։ Իհարկե մենք ցանկացանք խաղաղություն, ցանկացանք համբերություն իրենց, որովհետև իսկապես շատ բարդ իրավիճակ է ստեղծված ամբողջ ուրեմն այդ քրդաբնակ տարածքներում, Սիրիայի հյուսային շրջանում, Իրաքի հյուսային շրջանում եւ Թուրքիայի արևելքում, որտեղ որ կան քրդական ուրեմն ազգաբնակություն եւ այն քաղաքականությունը, որը որ այսօր վարվում է իրենց նկատմամբ, նաև դրա պատճառները գիտենք եւ իրենք էլ համաձայն էին ինձ հետ, իհարկե սա ինչ որ ասում, սա մեր ուղղակի հասարակական կազմակերպության շրջանակներում էր, ոչ պետական, ասենք ուղղակի մենք գիտենք, որ բազմաթիվ տարիներ զբաղվել ենք դրանով եւ համատեղ որոշակի ուրեմն տեսակետներ համընկնում էր եւ բնականաբար այս ամենի մեջ մենք
փորձեցինք վերլուծել, թե որտեղից կարող է մեզ վտանգ սպառնալ և ինչ կարող է լինել։ Մենք գիտենք, մենք ինչ են մեզ հետարքիր այդ ամեն ինչի մեջ, որտեղ այդ տարածքներում ապրում են նաև ազգության փայեր բազմաթիվ, մենք գիտենք ինչ ճակատագրի են արժանանում նրանք, գիտենք թե ինչպիսի վտանգների են ենթարկվում, այդ առումով անանգ ստանալու լուրջ կարիք ունենք, և գիտենք, որ տարածաշրջանը դարձել է մեծ խաղացողների ուղղակի մի թատերաբեմ, որտեղ որ անընդհատ ինչ-որ առևտուր է տեղի ունենում, և դրա հետևանքով տուժում են միայն այն ազգերը, որոնք որ կամ ազգերի ներկայացուցիչները, որոնք որ դարերով ապրել են այս տարածաշրջանում։ Պայմանավորվեցինք հանդիպումների, դե բնականաբար մշակութային ծրագրերի և ինչի չէ նաև հետագայում հանդիպելու ակնկալիքով։ Այսքան։ Հարցում ես։ Մարիամ, հարցում ես։ Եժան լսեցի, ինչ հարցում ես։ Պարոն Ախան, դերևս իհարկե կդերը ձեզ նշանա, որ իրենք պատրաստ են մինչև աշխարհներ թուրքական բանակի դիմաց, սակայն ընդհանրապես, հա, եթե ձեր տեսակետը արտահայտեք ապրինում տիրող իրադրության և իրավիճակի հետ կապված, ընդհանուր ինչ տեսակետեր և իհարկե այս տեղական հայտ է, որ լուրջ խաղացողներ կան այդ հատվածում, ընդհանուր ինչի է գնում այս ամենը ու վեր տանը։ Ասեմ, որ աշխարհը փոփոխվում է, տեսնում ենք, թե ինչպիսի իրավիճակ է ստեղծված այսօր Ռուսաստանի շուրջ, մի քանի օր առաջ ընդամենը ուրեմն մոտավորապես 14 երկրներից որոշում կայացվեց ռուս դիվանագիտական կորպուսը դուրս բերելու, ընդամենը մի պատճառ, այսինքն դա գիտենք Անգլիայում այդ նախկին անվտանգության աշխատակցի ուրեմն դեմ իբր կատարված տերորիստական ակտ էր, որը որ ընդամենը առիթ էր և գիտեք առանց հիմքերի հնչեցրած մեղադրանքներ, բայց մի բան ստեղծեցի, որպեսի նորից Ռուսաստանի դեմ ուրեմն զարգացնեն այդ տրամադրությունները և տնտեսական ուրեմն պայժամիջոցները, որոնք որ Ռուսաստանին կբերի էլ ավելի դժվար կացության առջև։ Եվ ի՞նչն է դրա պատճառը։ Հիմնականում մենք գիտենք, որ Ռուսաստանը էներգակիր երկիր է և թելադրող աշխարհում իր էներգիայի, ուրեմն էներգետիկ ռեսուրսներով, և հիմնականում Ուկրաինայի, ասենք, խնդիրն էր, որը առիթ հանդիսացավ այս վերջի տարիներին Ռուսաստանի դեմ նման ուրեմն իրավիճակ ստեղծելը, իսկ տարածաշրջանում հիմա ինչն է ներքև, տեսեք ինչ տեղի ունեցավ, Ռուսաստանը փաստորեն Սիրիային չթողեց մենակ և կարողացան ուրեմն որոշակի ամրաստել դիրքերը մերձավոր արևելքում, Սիրիայում միջամտելու ուրեմն միջոցով, բայց կա նաև մեկ այլ խաղացող Ամերիկան, որը որ այսօր ոնց նայում ենք, ուղղակի երևի թե Թուրքիային կարտ բլանշ է տվել, կանաչ լույս, որպեսզի հասնի մինչև Սինջեր։ Ես եթե նայում ենք աշխարհակաղակական դիրքը, ես տարածաշրջանի Համիշլի Եվ տեսեք, Սինջերը դա այն հատվածն է, որտեղ որ եզդիաբնակ, մենք գիտենք, որ ինչ տեղի ունեցավ նաև տարիներ առաջ, երբ որ իսկական ցեղասպանություններ կատարվում են տեղ Իգիլի կողմից, իսկ այսօր մոտավորապես 120,000 ուրեմն Իսլամական պետության զինվորներ գտնվում են Թուրքիայի կոնտրոլի տակ, երբ ուզում են նրանց ուղղակի ուղղորդում են այդ տարածաշրջանում, ինչ անեն, ոնց անեն։ Եվ մինչև այդտեղ հասնելը մի նպատակ ունի, ուղղակի Իրանի ազդեցությունը թույլատրել Սիրիայի նկատմամբ, որտեվ Իրանը կարողանում է նաև, ինչի չէ, գիտենք, որ Սիրիայում կան իրանական բանակի ուրեմն զինվորներ, որոնք որ պաշտպանում են նույն Ասադին, և որպիսի թույլատրեն այդ կապը, նրանք արդեն մխրճվում են դեպի Սինջար։ Եվ այսօր մենք կարծում ենք, որ էլի դժողը սովորական ազգաբնակությունն է տեղի, մեկ հետարքիր են նրանք ուրեմն Ամերիկային, մեկ ասենք Ռուսաստանին, և տարբեր ժամանակահատվածում տարբեր ուրեմն ուժերի գերակշռող մասը բերում է ուղղակի ցնցումների։
և ավերվածությունների և բնաջնջմանը ժողովրդի։ Հիմա դժվար չէ այդ նկատել, որ դա արվում է նորից Ռուսաստանի դեմ, որովհետև կարծում եմ այդ կարտ բլանշը Թուրքիային տալով միայն նրա դեմ կդնեն մի պայման, որպեսզի ես Ռուսաստանի հետ ջերմացումը կամ մոտեցումները փոխվին։ Տեսնենք ինչ կլինի, այդտեղ մենք ունենք լուրջ վտանգ, մեզ սպառում է լուրջ վտանգ, որովհետև չի բացառում, որ մի օր էլ հետարքիր Հայաստանը փոքրիկ փոքրիկ Հայաստանը, որը որ այսօր ուղղակի սեպաձև մխրճված է պանթուրքիզմի գաղափարի մեջ, մի օր հետարքիր կդառնա, մենք չգիտենք որ գերտերությանը, և այդ պատճառով ինչ ճակատագրի կարժանանանք մենք։ Ուղղակի հանուն այդ իրենց ուրեմն ապագային նրանց քաղաքականության մեջ չկան, ուրեմն այդպիսի մի բան, որ լինեն դարավոր բարեկամներ կամ դարավոր թշնամիներ։ Այդ առումով մենք լուրջ վտանգված ենք, որովհետև էլ եմ կրկնում, միակ սեպն ենք, որը որ չի թույլ տալիս, որպեսզի իրականանա պանթուրքիզմը։ Գիտեք, եթե այսպես դասավորեն, չէ, Ռուսաստանին ամենավերջի տեղը կդնեի, ավելի շատ արևմուտքից, որովհետև մենք գիտենք պատմություն, մենք գիտենք 100 տարի առաջ ինչպիսի ուրեմն անտարբերությամբ Անգլիան և Գերմանիան փակեցին իրենց աչքերը, երբ որ տարածաշրջանում կատարվում էր ցեղասպանություն, այսինքն նշանակում է, որ դա կարող է նորից կրկնվել, և այդպես էլ կա, մենք էլ կարող ենք դառնալ կռվախնձոր մի օր արևմուտքի և արևելքի միջև, հատկապես Ռուսաստանի և ասենք Ամերիկայի միջև, և չի բացառում մի օր կոնկրետ հարցը դնեն, հարցը դա ասեն, դե կողնորոշվեք, որտեղ եք։ Իսկ այդ ընթացքում մենք արդեն լուրջ խնդիր կունենանք, դրա համար մենք պետք է կարողանանք նաև տարածաշրջանում ունենանք մեր, ոնց են ասում, համախոհները և մեր բարեկամ երկրները և մեր այն ազգությունները, որոնք չունենալով պետականություն, հնարավոր են դառնան մեր ուղղակի ռազմավարական գործընկերները նաև, չի բացառում, որովհետև միայն հույսը դնել հյուսիսի վրա կարծում եմ սխալ է։ Դրա համար մենք ինտենսիվ աշխատում ենք, ունենք հարաբերություններ, և դա փափուկ դիվանագիտության շրջանակներում է, դա այսպես ասենք ժողովրդական դիվանագիտության շրջանակում է, որոնք որ լուրջ հաջողություններ են գրանցում։ Այսօր ունենք մի խնդիր տարածաշրջանում, դա էլ եմ կրկնում, դա Թուրքիան է։ Ցավոք սրտի, Թուրքիան միայն հետարքիր է իր վարած խորաման քաղաքականությամբ գերտերությունների, նրանց համար գիտեք դարերով, դարերից եկած երբեք ասենք բարոյականությունը դուրս մղված է, և ուղղակի որպես մենք ունեն չէ նման արտահայտություն, որը որ ասում է գիտեք թուրքական դիվանագիտությունը, ազորությունը և այլը և այլն, նրա մետակ կան տողատակեր, նախ պայմանավորված է հաճախ մեր անգործությամբ, երկրորդը նաև հենքը, նրա հենքը ուղղակի բացահայտ, օրինակ ոնց ասեմ, ուրեմն խաբեությունն է և սուտը, որ այսօր կարող են մի բան ասել, վաղը լրիվ հրաժարվել դրանից և գնալ մեկ այլ ուղղությամբ, այսինքն դա այնտեղ բարոյական նորմ է, իսկ քաղաքականություն հենքը բարոյականությունը չի միայն, այլ կան շահեր, որոնք որ կարող են փոխվել օր-օրի, նրանք այդ շատ լավ կարողանում են անել, նրանք կարող են այսօր հայացքով շրջվել դեպի Ռուսաստան, վաղը հրաժարվել, խաղալ մեկ այլ դաշտում, մյուսօրը մեկ այլ դաշտում, և այդպես եթե նրանք կարողացան համոզել, որ Աֆրին մտնելով իրենց անվտանգության հարցն են լուծում, ուրեմն դա բացարձակ ուրեմն սուտ է, և կապ չունի իր սահմանների հետ, այսինքն Թուրքիան այսօր այդքան կան ուրեմն ծրագրեր ղեկավար դառնալու իսլամական աշխարհի որպես դոմինանտ երկիր,
Եվ այդ բոլորը փորձում է անել, առանց հաշվի առնելու իր ներքաղաքական լուրջ պրոբլեմները, որոնք որ ամեն րոպե կարող են Թուրքիային ուղղակի փաստի առաջ կանգնացնել։ Այսպես մի քաոսային իրավիճակ է ստեղծված, որը չեն իմանում։ Էլի մեջտեղը կոտորվողը քրդերն են, քրդական, ասենք, ձևավորված զինված ուժերը, որոնք որ հնարավորինս կարողանում են առայժմս դիմակայել, վաղը ինչ կլինի չեն կարող ասել։ Օրինակի համար ռուսական ինքնաթիռը, բայց բարեկամական հարաբերություններ ստեղծել Ռուսաստանի հետ կամ ասենք Սիրիայում կրկին դուրս գալ Ռուսաստանի դեմ եւ այլն։ Դեսպան, ավելի ասեմ, դեսպան գնդակարել Բեմյուրան նորից ցերեկով մարտ ծեծե, այո, եւ չպատողանալ։ Իհարկե ճիշտ է այն տեսակետը, որ Էրդողանը գոյություն ունեցող միակ նախագահն է, ով անպատժել է։ Գիտեք, դա բոլորը քաղաքական շահերի հետևանք են։ Եթե որևիցե պետությանը պետք լինի վաղը օգտագործել Թուրքիայի դեմ, կօգտագործեն, ուղղակի ձեռք չի տալիս։ Դրանք համարում են մի տեսակ, ոչինչ, ավելի գլոբալ խնդիրներ կան, որոնք որ պիտի լուծենք։ Նոր մի ճառաջ ասացի, որ քաղաքականությունը բարոյականության հետ կապ չունի։ Հնել մեծ խաղացողների մեջ, ինչը մի հատ դեսպան խփեցին կամ մի հատ ինքնաթիռ վաղներողություն խնդրեցին, Թուրքիան փրկեց իր տնտեսության վիճակը, որտեղ Ռուսաստանը մեծ շուկա է Թուրքիայի համար, ուղղակի տնտեսությունը այն ծայրահաշյան, ուրեմն այդ անդունդի եզրիներ կանգնած, ստիպած էր ընկնելու Ռուսաստանի ոտքերը, որ եկեք վերանայենք այս կողմ այն կողմ։ Ռուսաստանն էլ բնականաբար այսօր տեսանք ամբողջ արևմուտքը երես թեքեց Ռուսաստանից, բոլորը համարյա այսպես կանգնած են արճակատման առջև, իսկ Թուրքիան մեծ պետություն, լուրջ խաղացող ես տարածաշրջանում, հետարքիր է նաև Ռուսաստան, դրա համար դրա վրա աչքերը փակեցին, բայց վաղը կարող է վերիշեն։ Այսինքն կարող ենք ասել, որ նրան առայժմ օգտագործում են, գիտեք, գիկագոյությունի գերակա շահեր։ Այսինքն եթե հայտարարություններ եղան, չէ՞, Պուտինի կողմից շատ այսպես խիստ դատապարտող, երբ որ ինքնաթիռ էին խփել, մեզ բոլորից թվաց, թե սա պատերազմի հոտ կա և սկիզն է ազդարարված, բայց տեսանք, թե ինչպես դա շատ շուտ վերափոխվեց մեկ այլ հարաբերությունների։ Հենց սա է կոչում գերակա շահեր քաղաքականության մեջ, որոնք որ միշտ ավելի գերադասելի են, քան որոշ էպիզոդներ։ Այսինքն ցանկացած դեպ կարող է լինել շարժառիթ, այն ոնց որ անգլիացիները հիմա օգտագործում են այդ նախկին, ասենք, անվտանգության աշխատակցի թունավորման դեպքը Ռուսաստանի դեմ։ Ես հաստատ համոզված եմ, եթե իրանց պետք չլիներ, նրանք չէին էլ հիշելու դրա մասին, կամ կասեին մի օր, երկու օր իրենց կարծիքը կարտահայտեին, կանցնել գնալ, բայց այսօր ժողով հրավիրեցին, հավաքեցին բոլոր երկրների ղեկավարությանը և պատկերացրեք դիվանագետներին արտաքսելու որոշում կայացրեցին։ Սա ինչ է, պատճառ, շարժառիթ էր, ուղղակի պատճառ նման քայլի գնալ, նույնն էլ ասենք այդ տարածքում, եթե պետք լիներ հետագա բացասական զարգացումները ռուս-թուրքական հարաբերությունները, դրանք օգտագործվեին, բայց հենց ասենք որոշակի իրավիճակ փոխվեց, մոռացվեց դրա մասին։ Սա է։ Դուք նշեցիք, որ Հայաստանը մեր տարածաշրջանում կարևորություն ապահովելու համար պիտի համախոհներ ձեռք բերի։ Մինչև այս պահը հաջողվել է արդյոք մեր երկրին հաջողություն ունեցել է այդ հարցում և ովքեր են գիտեք, ուրեմն մենք գիտեք, որ գտնվում ենք մեկ գոտու մեջ, դա ընդհանուր անվտանգության գոտին է, որոշ պետություններ հետ, նոր Ռուսաստան, Բելոռուս, Ղազախստան և էլի մի պետություն կար, համատեղ ուրեմն այդ անվտանգության զոնայի մեջ, Հայաստանը առանցին որպես խաղացող դժվար հանդես գա, որտեղ նախ մենք փոքրաթիվ ենք, երկրորդն էլ կա պետական հարաբերություններ։ Մեր խնդիրը դա չի, մենք պետական, ուրեմն պետության արտաքին քաղաքականության մեջ դրան չենք խառնում, բայց դրա հետ միասին հասարակական կազմակերպությունների և փափուկ դիվանագիտության շրջանակներում բնականաբար ունենք մեր կապերը և մեր տեսակետները։ Այսինքն պետք է բազմակողմանի, այսպես մտածել,
մենք տարածաշրջանում պետք է ունենանք ինվենտարիզացիա անենք, վերջերջը հասկանանք, ով է մեզ բարեկամ, ով թշնամի։ Եվ համապատասխան ասենք քաղաքականություն վարենք, որպեսզի արարողության դեպքում դուք տեսաք ինչքան ճկուն գտնվեցին եւ մի բանաձև ստեղծեցին թուրքերն ու ադրբեջանցիները, մեկ ազ երկու պետություն, դրանք մեկը մեկի հետ կապ չունեցող բաներ են, ուղղակի իրանք քանի որ իրանք ուրեմն տեսակը թույլ է տալիս անմիջապես նման ուրեմն բարեկամներ գտնել կամ թշնամիներ ձեռք բերել, նրանց համար դա սովորական բան է։ Եվ դա օգտագործում են Ղարաբաղի հարցի կարգավորման ուրեմն շուրջ, դա օգտագործում են տարբեր բաների։ Հիմա այդ նույն դեպքում մենք կարող ենք ասել, գիտեք ինչ կա, ոչ թե մեկ ազ երկու պետություն, այլ մեր եղբայր ընկերներ, պետություններ եւ այլ եւ այլ։ Ուրեմն այստեղ ուրիշ խնդիր կա։ Արդյոք արժի այսօր դրա մասին խոսել կամ հայտարարել մի դեպքում, երբ որ ասենք, գիտեք, միշտ ուժեղների հետ են հաշվի նստում, ուժեղների կողքին լինելը ավելի անվտանգ է, ավելի ուրեմն ձեռնատու է քաղաքական առումով, քան այն ազգերը, որոնք որ այսօր չունեն պետականություն կամ տարածաշրջանում ուղղակի որպես այդ հողջրի ուրեմն էթնիկ ժողովուրդներ պայքարում են իրենց հողջրի համար, իրենց տան համար, իրենց հայրենիքի համար։ Մի քիչ բարդ իրավիճակը, որովհետև կան նաև մեծ քաղաքականություն, որի մեջ Հայաստանը իր տեղը շատ լավ գիտի։ Դրա համար մեր խնդիրը նաև փափուկ դիվանագիտության շրջանակներում, ժողովրդական դիվանագիտության շրջանակներում կարողանանք այդ բարեկամական կապերը պահել, այն ոնց են ասում, անհրաժեշտության դեպքի համար։ Բայց ի՞նչ կտանանք փափուկ դիվանագիտությունը, եթե համաձայնվում են շատ մեծ ուժերից մեկի կողքին են, բայց նույն այդ ուժերը մեր թշնամի պետությանը զենք է վաճառում։ Գիտեք, թշնամի պետության զենք վաճառելու փաստը բոլորը շահարկում են, բայց ես անկեղծ եմ ասում, ես այդքան չեմ ուզում կենտրոնանանք դրա վրա, որովհետև այդ զենքը այդ պետությունը ուրիշից կարող է առնել, նրա ընդհակառակը, զենք երբ որ վաճառում են մի պետությանը, բնականաբար դրա բոլոր բանալիները, երկրորդ են զապաս բանալները, չէ՞, գտնվում են վաճառողի ձեռքում։ Եկեք, գիտեք, բաներ կա, որ չի կարելի դրա մասին բարձրաձայն խոսել կամ ասենք նույն հակառակորդին մեր մտածածի մասին բարձրաձայն ասել, կամ այն ինչ որ մենք գիտենք, կամ այն ինչ որ հասկանում ենք դրա մասին։ Հիմա տեսեք, այդ զենքը Ռուսաստանը չվաճառի, ուրիշներից են առնում, նրանք այդ մեկը այդ հնարավորությունները եւ ռեսուրսները ունեն։ Եվ երկրորդ, եկեք մի քիչ ավելի արդարամիտ լինենք։ Եթե նրանց վաճառում են, միգուցե մեզ տալիս են։ Եթե նրանց տալիս են 2 տարի առաջվա կամ 10 տարի առաջվա, օրինակ, արտադրած զենք, մեզ տալիս են ժամանակակից։ Գիտեք, սա բալանս է, որը որ պահպանում է։ Իսկ Ռուսաստանից զենք չառելով չի նշանակում, որ Ադրբեջանը զենք չի ունենալու։ Լավ, առանցին Գնանք մի հարց եք տեսնակ, էլի հարցուն էի։ Եթե կա, ասեք։ Մի հարց է բոլորի կողմից։ Պատերազմական կողմից են ապրում, որտեղ ապրում են հայեր, ու միշտ որ պետք է անհամստարան դրանց անվտանգության համար, այո, չէ՞։ Գիտեք, այդ երկրի նրանք, մենք չպիտի մոռանանք, որ ճիշտ է ազգության փայեր են, բայց հենց այդ երկրի քաղաքացիներ այդ մարդկանց մեջ են ապրում, օրինակ քրդերի, հա, սիրիացիների, եւ բնականաբար ամեն երկրի քաղաքացի պարտավոր է պաշտպանել իր երկրի շահերը, ինչը թուրքական բանակում էլ կան հայերը։ Գիտեք, հիմա մենք ինչ կարող ենք անել իրենց համար։ Այն համայնքները, որոնք որ ձևավորված են եւ ունեն ստատուս, օրինակ Հյուսիսային Քրդստանում, Իրաքի քրդական հատվածում կան գյուղեր, որտեղ որ բոլորը հայեր են, իրենք գիտեն դրանց մասին, պետք է ամրացնել այդ կապերը, հումանիտար որոշակի օգնություն առանց խառնվելու այդ քաղաքականությանը, մեծ որոշակի բաներ պիտի մենք ուրեմն ցուցաբերենք, որպեսզի նրանք էլ հասկանան, որ ունեն հայրենակիցներ, հայազգը կա, հայազգը մեծ է, համայն սփյուռքը մեծ է, որոնք որ հետարված են իրենց վաղվա օրվանով, որտեղ մեր հույսը նաև իրենք են վաղ, երբ որ տաստված տարածաշրջանում
Եթե այդ երազը կատարվի եւ վերականգնվի մարդկանց կորցրած իրավունքները եւ ապահովի անվտանգությունը, ապա մեր միակ այդ հենքը հենց հայությունն են, նրանք, ովքեր որ ոչինչ կրոն են փոխել կամ ինչ-որ բան են, բայց մնացել են մայրողի վրա, որոնք պիտի, որոնց վրա պիտի կառուցվի ապագա հայկական պլատֆորման եւ ինքնությունը, այդ առումով մենք անելիքներ ունենք շատ։ Եվ մենք պարտավոր ենք դա անելու, որպեսզի նրանք էլ հասկանան, որ իրենց քույրերն ու եղբայրների համար անտարբեր չեն իրենք, ինչ ճակատագիր են, ընդամենը ուրիշ ոչինչ չեն կարողանում։